Սեպտեմբերի 1-ից 8-ը Լեհաստանի Գդինյա քաղաքում կայացավ աշխարհի բազմամարտի հերթական 35-րդ առաջնությունը։ Այդ ստուգատեսին ներկա են գտնվում շուրջ 48 երկրի ներկայացուցիչներ, այդ թվում նաև Հայաստանի ընտրանին ժամանել էր Գդինյա 8 մասնակիցով։ Մեծ ակնկալիքներ կար հայաստանցի մասնակիցներից, և կարծես թե այդ ակնկալիքները ի կատար եղան։ Նշեմ, որ Վլադիմիր Մնացականյանը իր համար անսովոր քաշային կարգում, նա առաջին անգամ հանդես էր գալի 80 կիլոգրամ քաշային կարգում, ձախ ձեռքով հասնելով եզրափակիչում հաղթեց ուրեմն ադրբեջանցի ներկայացուցիչ Իսկանդերովին։ Աշխարհի չեմպիոնի տիտղոսին նաև ճանաչվեց Աշոտ Ադամյանը Երևանից, նա հանդես էր գալի մինչև 21 տարեկան տարիքային խմբում, մինչև 60 կիլոգրամ քաշային կարգում, նույնպես նա պարտություն հաղթելով բոլորին հասավ մինչև եզրափակիչ, և նորից եզրափակիչում նրա հակառակորդներ ադրբեջանի ներկայացուցիչը։ Նշեմ, որ Հայաստանի հավաքականը ևս նվաճեց 4 մեդալ, որոնցից 2-ը ուրեմն արծաթեն և 2-ը բրոնզ է։ Մեծ ակնկալիքներ կար Եվրոպայի արծաթե մեդալակիր իջևանցի Արմեն Չապուխյանից, սակայն մրցավարների կոպից խալի պատճառով նա կիսաեզրափակիչում պարտվեց ռուսաստանցի ներկայացուցիչին և հնարավորություն չունեցավ պայքարել ոսկե մեդալի պատճառով։ Այդ արդյունքը ուրեմն պրոտեստի ենթարկվեց, սակայն այդ պրոտեստը մերժվեց։ Ընդհանուր դժվար պայքար էր, որը կարողացանք հաղթահարենք։ Առաջին անգամ ես մասնակցում եմ 80 կիլոգրամ քաշային կարգում, որը կարողացա հաջողությամբ հաղթահարեմ։ Շատ լավ։ Չէ, ոչ մի խնդիրներ, բոլորը բարի հաջող անցան։ Ամենահավանական մրցակիցում էի ճանաչում, այդ մասնակիցներին մասնակից չկար, որ կարողանանք վախենալ, չէ, պարզապես պետք է մասնակցենք ու տեսնենք։ Նույն իմ համար տարբերություն չկա ադրբեջանցիային, չէ, կարևորը հաղթանակն է։ Իսկ իմ համար, չգիտեմ ոնց, բայց ադրբեջանցի այդ պայքարում ավելի մի քիչ ուրիշ ձևի տրամադրված մեր ազգի հարցներ այդ ադրբեջանի, չգիտեմ, մի քիչ ես այն ամեն հավանականությունը, ամեն ինչը դնում էի դրա մեջ, որ կարողանայի նրան հաղթել, էլի։ Բայց չէ, որ նայլա մարդն այլ ազում։ Դե սպորտ չունա, բայց ինը լավ մարդ։ 97 թվականից մասնակցել եմ մարզվում եմ միջոց։ Եվ ո՞նց է կապվում ձեր սպորտը, ոչ սպորտով մինչ այդ զբաղվում։ Չէ, ոչ, ոչ մի սպորտով չէի զբաղվում, պատահաբար։ Նույնը ես 4 տարի զբաղվում եմ արմարաստին, արդեն աշխարհի գետնակի չեմպիոն, Եվրոպայի չեմպիոն։ 20 Վարչապետ Բնակ։ Շահ։ Շահ։